Հիմա որ պարզվի ընդամենը խորոված եմ անելու այսօր, պիտի ասեք, հա դե լավ դե խորոված էլ եղած ինչա բան, բայց չէ, սա լրիվ այլ ուրիշ խորոված է, հավի սրտիկներից, գարչիցա մագնիշի, այսպես մանանեղ, մայոնես եւ սոյայի սոուս, այս ամենը խառնում ես եւ հոյակապ մի բան ստացում, դու միասա, իսկ այս ամեն ինչը մեզ համար կպատրաստի տաղանդավոր, շնորհքով, սիրուն, 4 երեխու տեր մայր, հոյակապ կին եւ վերջապես իմ կոլեգա Անահիտ Կիրակոսյանը ստուդիո Անահիտ ջան, պրիվետ, բարև. Ինչնայց ասեմ, բայց բարևել եք, բայց կազմի համար մի հատ էլ արդից օգտվենք, մի անգամ էլ հետո խառնենք։ Երկու բարևը, բարևը։ Բարևը աստծուն է, չի՞ թե։ Ասա ու անցի առաջ։ Անային ջան, ուրեմն նայիր, ես լավ եմ փորքասում։ Ուրեմն նայիր։ Հավի սրտիկներից։ Այո։ Այս բանից մանանեղից, մայոնեզից եւ սոուսից անում ենք մի հատ լավ բաստուրմա ենք դնում։ Մարինադ ենք անում եւ խորոված ենք անում։ Ահա։ Հիմա ինձնից ի՞նչա գնում։ Ես գրում եմ այս ամենը խառնել, վերցնել ձեռնոց։ Բաստուրման ես եմ դնում։ Հա, բայց ես դնեմ։ Շատ հավես։ Հա, դե նախ եմ առաջ միշտ այդ արքումը դերասանի, դերասանու կյանքը, ինչով են զբաղված, ինչ են բամբասում, կոմասին բամբասում, նարդյոք թե ոչ։ Ահա։ Նարդյոք 4 երեխու տերես։ Ոնց է չլի մի բան։ Մեկի մասին կբան։ Մեկի մասին բամբաց է։ Մեծ ընտանիք ունենալն էլ է դա շատ դժվար է, Սերգեյ ջան։ Մեկի մասին կխոսան, մեկի մասին կերկեն, ասեմ։ Չէ, բայց յուրահատուկ մի հատ բան եմ ուզում ասեմ, հատկապես հետևորդներից ու կոմենթողներից։ Այնքան շատ դրական կոմենտներ կան իմ կյանքում, որ ես ապշած եմ, սա չլսված բան է, իրոք։ Դե մի բան չան, այն ջան։ Կարող եմ գլուխ գովալ վստահ, այսպես ասեմ, օպերատորները վկա։ Թասիկ։ Թասիկ, դե դավայ։ Իմ կարծիք հաշվի առնող մարդ ես դու։ Հա, բայց ինձ թվում է սխտորելա պետք մարունից մեջ ավելացնենք։ Հա։ Հա, հաստատ։ Եթե գլուխ ունես, սխտորը լցրու։ Գլուխ ունես, բացի դանակ։ Գլուխ ունես, սխտորը քորի։ Անայի, ինձ թվում է այդտեղ բան աղպեջյանը, որովհետև սոյայի սոուս։ Սոյայի սոուս կա։ Այդ վերջում մի քիչ կավելացնենք, արի ես իմ ձեռքերի մեջ վերցնեմ, որովհետև խոհանոցում տղամարդը ով ասե, որ այդպես արժի լինի։ Կարա լինի, բայց պետք է տանողը կինը լինի միշտ։ Կինը մեր լավ հարցություն ունի, նա կարող է համ խոսի միաժամանակ, համ գործանի, համ մտածի։ Բա դու պատկացու 4 երեխա դեր կինը, ինչերա կարողանա։ Հիմա Անահիտ ջան, նախ եւ առաջ արի մի հատ սկսենք, ինչ են բամբասում դարպես քո մասին։ Տախտակ բեկալ, ար, ես չեմ ասկան, մերը չի ասե, որ տախտակի վրա ենք ընտրում, աղջիկ ջան։ Դե չի դե, որ դու ունես, ինքո։ Չի ասկացը, բսախ ես մեզ կուխրի ասաղ մերը։ Չնայ տախտակ պտի որ ունենաս։ Հա, էլի։ Սենց որ նարան է, մի տապակ տախտակ կունենա էր, էլի։ Սերգե, անկեղծ ասեմ, շատ միշտ քննարկվել է իմ անձնական կյանքը, անձնական ընտրությունս, դե նախ տարիքային տարբերություն, գիտես, միշտ մարդկանց հետաքրքիր է, որ 16 տարի տարբերություն, բայց այ այն կնիկներ այն փոքրեդո։ Դե մենք այդ յուրահատուկ զույգերից ենք, էլի, որոնց տարիքը չի խանգարի, բայց դա միշտ դարձել է քննարկման։ Դե բայց ասես տարիքը չի խանգարում, մարդ մեծ է, էլի, քեզ 16 տարի։ Հետաքրությունները տարբեր բան, ինքը ֆուտբոլա ուզում, դու մուզիկ ես ուզում նայես, բան չի, ասեմ տենց։ Մենք շատ կարևոր է երբեք հանդիպել, ըստիս։ Երբեք հանդիպել։ Այ ասեմ, այ հարցնում ես ասեմ, ես 21 եմ, ինքը 36 էր, ու դա ճիշտ բալանս էր։ Ես արդեն գրքեր կարդում էի, ինքը արդեն կարդացել էր։ Ընդհանուր թեմա ունեցան։ Պոետիկ է խոսում, ինքը արդեն։ Քանի դիրքեր կարդացել արտակը միջև։ Ասեմ քեզ, գովաշ չեն, չի, բայց գնացել էինք մի հատ, նո, ռեստորան էր, որտեղ որ գրադարան էր։ Համ գործարան համսով, այո։ Ու սկսեցինք հերթով, նախ հիշեցնեմ, արգել հերթայտողներ, սխտորը լցնում եմ մայոնեզի մեջ այս պահին։ Գործողությունը մեր ասենք, որ մարդիկ իմանան, մեկ գլուխ սխտորը, սխտոր ճզմիչով։ Ու մայոնեզի մեջ մի հատ, մի քիչ էլ ավելացնեմ։ Չգիտեմ, դա այսօր ինչ-որ տենց ամուսնուց հետ չես համբուրվելու, կամ էլ զանգյացը դու ես ծխտորկերս զահլաչունը։ Վերջը տենց, ու այդ գրքերը ինքը կարդացել էր, հա, ես է մենակ Թումանյան էի կարդացել, բայց հերիք էր։ Որպես լորեցի էլի։ Դե գիտեք, հա, հեքիաթ կարդացած աղջիկ էի, տենց սկսեցինք շփվել։ Բայց դուք ինչ եք շփվում, դու ծիկիովականից եղած Թումանյան կարդացած մոշվակած աղջիկ էի, ինքը արդեն կարդացած տղամարդ։ Ասեմ, ինքը բացի են կարդացած տղամարդ, ինքը ման իրավաբան էր։ Ու մենք սկսեցինք խոսել ֆիլմի մասին, Ադվոկատ Դյավոլը, այդ
Ոնցա հայրեն։ Հասկացա, գիլի հասկացա, էլի ադվոկատը։ Սատանայի իրավաբանը, դատապաշտպանը։ Մի խոսքով Ալ Պաչինո եւ Կիանո Ռիվս։ Ուհ։ Եվ այդ կինոն մեզ միացրեց։ Այսինքն ժորտ կինոներն այդ կարող է մի օր պետք գա։ Դե բախտը բացվի հանկարծ։ Կինոյի շնորհիվ։ Ինչի՞ մեծ կինոյի մասն է խոսել, չէ՞։ Հայց խոսել բան չէ, հիշում ես ադվոկատիա վալը։ Իրար ջան ասում, Կիանո լսում։ Ուհ։ Կինոներ, ֆիլմեր, ամեն ինչ քննարկեցինք, հասկացանք, որ չէ, կարանք երեկոյան միասին հեռուստացույց դիտել։ Ուհ։ Ինչը շատ կարևոր է, ընդհանուր հետաքրքրություններ ունենք։ Երբ առաջի անգամ հեռուստացույց դիտեցիք իրար հետ։ Գիտես ինչ հիշեցի այ բամբասանքից, որ ասում ես, մի օր մի հատ լրագրող ասանկել, ասում է, հարցազրույց եմ ուզում ելնել, ասում եմ խնդրում եմ, էլի եթե անձնականին ա վերաբերվելու, չեմ ուզում։ Ասաց, ոչ, ոչ, բացառապես ֆիլմերին է վերաբերվում, ասի, ես ի՞նչ բան ա մասնագիտական բան։ Մի խոսքով սկսեցին հարցեր տալ, տենց, ի՞նչ ֆիլմեր եք նախընտրում, բան, ես Սպիլբերգ, բան, ի՞նչ ես ամ հիմա, հուշենք, շուրտուր։ Սրտերը շուրր ենք տալի այստեղ, որ հետո Անահիտի խառնած մայոնեզը բանը։ Մի խոսքով Սերգեյ, այսպես հարեց, բանա, բացառապես մասնագիտական Սպիլբերգից ենք խոսում, Տարանտինոյից եւ այլն քննարկում ենք, ասեց, իսկ ձեր ամուսինը ինչ ֆիլմեր անա խնդրում։ Ասի, ավելի պատմական ժանրի բան։ Լինում է, որ վիճեք հերակառավարման վահանակի համար, ասի, հա դե լինում է, ես ուզում եմ ինչ-որ ռոմանտիկ թեթև առնարազվի ֆիլմ նայեմ, ինքը ուզում է պատմական։ Շնորհակալություն, դրեց։ Հաջորդ օրը գրեցին Անահիտ Կիրակոսյան, հաճախենք վիճում։ Հաճախենք վիճում։ Այս հետ բամբասանքի բան է, էլի, ինչից խոսեցինք, ինչ պարզվեց։ Հա, վիճում ենք, բայց դե հո հիմա լցնում եմ մայոնեզը, համեմում եմ։ Մայոնեզը արի ամբողջը լցնենք, որտեղ բավական շատ են մեր սրտերը։ Մեր լայն սրտերը բաց։ Սիանա, դուս ասում 4 երեխա, 4 երեխա, բայց Չարլզները վկայում ու սաղերի քոնջ են։ Ես չեմ լույս աշխար բերել, բնականաբար, հա, որովհետև միշտ հաջորդ հարցը 4 երեխից հետո, իսկ դու քանի տարեկան ես, որ քանի գլխանի ես, ֆոտոպես այդ հարցնա, ասեմ, հա, ես երիտասարդ եմ շատ, 31 տարեկան եմ, այդ երիտասարդա չէ՞ համարվում։ Հա, բայց մեր օրենում։ Եվ ամեն ինչ համեմատական է։ Բայց մեծ աղջիկս 19-ն այսա 20 կդառնա, մյուս աղջիկս 18-ը, այսինքն դժվար չի կրահել, որ ես 10-12 տարեկանում տենց մանանեխը գարչիցը մագնիշիկ եսը լցնում ենք մեջը։ Արի տենց կեսը, հա, ամբողջը չանենք, որտեվ մանանեխը գիտեք, իր մեջ պարունակում է այսպես կծվություն, ամեն մարդ չի որ դասի։ Հետո շատ դժվար է նմանային ջան, նա խնդիր է հետո։ Ինչ հաստեղ կատարվում հենց հիմա։ Լսի բանը, բա լիմոնը։ Ուզում ես սոյան լցնենք նոր լիմոնը։ Բայց ինչև այստեղ էլի։ Ինչև այստեղ։ Հա, շատ չէ։ Ինչ էի խոսում։ Այդա մալադեց։ Ընտանիքից էինք դե խոսում։ Մի փոքրել ու ինձ թվում է բավական։ Հա։ Հիմա Սոյանը շատ չնի։ Մի հատ հարց տամ, էլի։ Ասա։ Ասենք էլ որ քեզ ամուսու տարիներ ասում են մամա, այդ ստիպում ես իրան, որ ասել է։ Ես էլ կոմենտներից ես կարդացա։ Հա, կոմենտներում էլ կան ստիպում։ Բայց դինես ասում են, դիմը բիզագնիա, կարող ապա դա ստիպում ես։ Չէ դե։ Նայ, ընդհանրապես մամա բառը այդ են բառնա, որ ստիպելով ո՞նց կարաս։ Էլի ո՞նց ես քեզի բառը։ Էլ էս դարի երեխուն, եթե ճանաչում եք մեր էս դարի երիտասարդ երեխեքին, ընդհանրապես այնց ոչինչ չի լինում ստիպել։ Դի շատ ցենց հերվից գաս։ Չէ, իրականում դա աղջիկներից ցանկությունն է եղել, հենց մեր հարսանիքի օրը։ Իրանք 8 ու 9 տարեկան էին։ Ու վազեցին հարսանիքի օրը, ասեցին, կարանք քեզ մամա ասենք։ Ուզվեցիր։ Շատ։ Լիմոն բերեմ։ Շատ քինաշտի պահեր բեր։ Լիմոն բերեմ։ Մեր լիմոնի ժամանակն է։ Լիմոնի ժամանակն է։ Շատ ցիկ։ Ռոբոտ ջան, այս ամեն ինչին պետք է նաև ավելացնել լիմոնի հյութ։ Կիտրոնի հյութ, այո։ Ես երևի թե դու մզես, որովհետև հա, թե ես դեռ ձերո սակեմ մզեմ։ Չեմ մզեմ, պրոստը մի ձեռք կմզեմ։ Ես էլ քեզ կօգնեմ, այո։ Ինչքան կար։ Կորողոն։ Տղամարդու ձեռը էստեղ պետք է խոխայ։ Մի հատ էլ էս կողմը։ Քեզ մի հատ ունեն կանենք էլի ո՞։ Չէ, ես քո հաղորդման համար եմ տածում։ Ես գնացական եմ, դու մնացական։ Մնայուն արժեք եմ ես ես հաղորդման։ Բայց նվերը չես, բայց մենք։ Ես էլ անեմ, հա։ Չէ։ Մի քեսը հերիք չի։ Ռեժիսորը կարողա։ Հերիք, հայրիկ այն ռեժիսորներից։ Երկրորդը հուշեց, որ հերիք։ Իզու դեղը շունչը աչացնենք։ Ես իք թողնեմ դուս հաղորդ։ Հիմա խնդրում եմ, ախ, պղպեղ, բայց շատ քիչ։ Ախ, շատ քիչ, որևէ սոյան սալը։ Ախ։ Բայց անենք երկու տեսակի պղպեղ, ախ, ինձ թվում է հավես կնի։ Էդ չի խանգարի, էդ 100%։ Ժողովուրդ, ցենց ասեմ, ես առանց պատրաստելու էս արդեն գուտեի, այտենց հա, հոտա գալի։ Դինչ չամ։ Չոմոնա ոչինչ, հա։ Անեմ չոմ մի քիչ, հա։ Չէ։ Չէ, լա, չան։ Չէ, ես միշտ օթից զայն ա գալի։
Տեսուս մնաց եկերը, յա։ Անահիտ։ Ես կատուները։ Ես մի հատ կատու ունեմ, Աննա Անահիտ Կիրակոսյանը։ Շատ ծիծաղալի պատմություն է, բայց կատվի անունը դրել են Անահիտ Կիրակոսյան, հետո պարզել են, որ տղա է։ Որ տղա է, հա։ Որ տղա մարդու բնավորություն ունի իմ կատու, դրա համար դեն էս մի քիչ էլ պղպեղ անենք, բայց ցաղը շատ քիչ արեց։ Կարևորը կենթանասեր ես։ Դու ոզնի, շուրջդ կատուշ, մի խոսքով։ Հաղորդումը յոժավարին։ Իսև պղպեղ չունես։ Ունեմ, ունեմ, Անահիտ ջան։ Քիչ էսև պղպեղ։ Խոսի կարմիր անենք։ Աղ արեցի, չէ։ Աղ մի քիչ արեցի, շատ քիչ։ Հետո եթե պետք լինի, մարդիկ թող ավելացնեն։ Թող չբողոքեն։ Ես էլ սև պղպեղ եմ։ Ապես։ Տակ։ Իսկ այն տղեկին ոնց ես բերել, այսինքն ոնց բազա ոնց ես բերել, հա։ Ծովինարին նման, հայտապյուրից երկու կում ջուր առա։ Մեկը թանամ, մեկը կիսատ։ Հայտնահապետն ու արյուծ մհերս։ Արյուծ մհերը։ Հա, իրականում մենք իրոք հայ գրականությունից ենք ընտրել անունները, որտեվ սիրում ենք դրանց։ Ես գիտեմ ինձանից ենք ընտրել, Անահիտ ջան։ Իրեմ Սերգեյն է ունի երկու տղա ու Հայկ ու Մհեր, չգիտեմ։ Հայկ ու Մհեր։ Ես օրիգինալ գտնվեցի եւ թխեցի այդ անունները նրանից։ Ես կարծեմ բաստում եք ալի ասել պատրաստ։ Մենք վերջ պատրաստ ենք, հիմա դու ասաս ո՞նց է։ Հիմա նայեմ, ես հիմա ուրեմն ես ինքս իմ ձեռով մաղալ եմ սարքել, պուճու մաղալ։ Իքիբիրի համար էսպես ասած, կամ պուճու մսերի համար։ Ես կարծեմ ամենահարմարը կլինի ես միսը հենց այդ մաղալի վրա անել։ Չէ՞։ Բայց մինչև այդ մի հատ հանձնարարություն եմ քեզ տալի, եթե հաղթահարես, ուրեմն ասա։ Ասա։ Կարո՞ղ ես գարչիցայի գտալ ես ինձ։ Ասեմ։ Ահա, 3-4 կես։ Դավայ, ինձ հիմա օրեց։ Ո՞նց ես։ Առավոտ քեզ քիշ եմ։ Դես ինձ խոհանոցային հաղորդումը ավես են ինձ բաները, որտեղ խոր չանցնի։ Ես մեջտեղից հավաքում ես, տես։ Տես։ Իդեպ։ Ես կյանքիս մեջ առաջին անգամ եմ լուրջ եմ ասում անում սենց։ Դերես չո, մենք սաղոր է դյուտում ենք, հաղորդման համար նայել ենք, ստենդը հարցում ենք, այս կարը ոտի կարդի։ Իդեպ ասեմ, ես բաստուրմա ասացը, որ դրել ենք, չէ։ 40 րոպեից մի ժամ։ Մի ժամ լավ կլինի, որ համեմի, որ լավ սենց ուքեց սոկս սուպա համտա էլ իր համնոտը։ Սերգեյ, կստացի դու հիշում ես առաջին անգամ մենք իրար երբ ենք տեսել ու որտեղ։ Չէ, չեմ հիշում, ամեն ինչ այդ ազիալը հանի մից։ Ես եկել եմ այս հաղորդում, որ հիշացնեմ դա քեզ։ Թե դու ոնց ես ինձ հետ վարվել, Սերգեյ։ Ոնց եմ վարվել։ Ուրեմն, ինձ ասացին, որ պետք է վարեմ ծրագիր, մի խոսքով ես դեմ փողոցում, հա, փողոցում գնում եմ բարեկամության մետրոյի մոտ էր ու դու անցնում էիր, ու ես ինձ երը խավան 21 տարեկան էի։ Բարից էս որոն դանելյան ցենց արեց։ Ահա։ Ահա։ Ասի բան, գիտեք չէ, մենք միասին աշխատելու ենք ցենց արեց։ Ահա։ Նայ։ Ահա, դի պատմում։ Դե դեպա պատ։ Հա, ուրնե, անա անա։ Էս արեց այն փոքր սեղան, տես որ սարքին։ Ինչի համար այն փոքր սեղանը։ Ինչի համար։ Որ շամպուները դնես վրան, տես ինքը իրա չափով է։ Տես։ Ահա։ Նայ ինչքան հարմար է։ Նայ դու պատկերացու, եթե այսենց, ահա, եթե գնում ես, չգիտեմ, քաղաքից դուրս, հա, ամենտեղ խոտ է, այսին ինչ, հա։ Հիմա տպարությունը, որ դու եսակ ասես, ես արտադրում եմ այդ սեղանները, պատվիրեք, այսին ինչ հեռա խոտ համար։ Ես չեմ արտադրում ես, այդ սեղանները ինձ համար եմ սարքում, իմ հաղորդման համար եմ սարքում, ընկերներով հաց ենք ուտում, հետո ընկերներով գնում ենք քաղաքից դուրս, այո։ Արի դու դա տուր ինձ, սա տաշ տեղավորի։ Դժվար է տանել, չեմ հասկանում, ապարանը։ Ես տանող վերող չեմ։ Ես դուրնա դու տենց ինքնաաստարտվում ես, էլի տղամարդ ան գիտես, ես պետք է տալեմ դերի մեջ բերմի ջուր բերմի հատ թերմի։ Չէ, Սերգեյ, ուղղակի 10 տարի անց շատ բան է փոխվել։ Ես ուզում եմ հասկանաս, թե ես ուրեմն ու դու ես։ Դու նորից նույն այդ։ Լավ, իսկ մեքենան որտեից քեզ դու ես առը։ Դնային ճարծա տալի։ Հետաքրքիր է, այո։ Չէ, մեքենան շատ հետաքրքիր պատմություն է իրականում։ 24 ամյակս էր։ Ու ես, քանի որ իմ ծնունդները երբևէ չեմ կազմակերպում, ու շատ հասարակ մեր տանը ուղղակի մեր ընտանիքով որոշենք նստենք մեր բակում։ Հա։ Ու ես նույնիսկ ֆիքսեցի, որ տորտ չեմ առել, այսինքն ծնունդս էր, բայց տորտ չկար, մոռացել էի, որտեղ իմ հանդեպ բավականին անտարբեր անձնավորություն եմ։ Երեխեքին ասցի, ժողովուրդ, բան, եթե կուզեք, վազեք թափոխանուց, մի հատ փոքր բան վերցրեք, տենց էլի, մամա, բայց ես երդ բան այս տիպի։
Ու մեկ էլ արտակ եկավ, մտավ ամուսինս, հա։ Մեծ էս տորտ խլապուշկա էր, պատվիրե խլապուշկի տեսքով տորտ։ Ահա։ Այն ֆիլմերում որ ասում են դուբլ է, հասկացա։ Ուրեմն գրած էր տենց ամենասիրելի տիկնոջը, մայրիկին եւ դերասանուն, ես սկսեցի լացել։ Զովացավ, այդ որ ինչ ա բա տորտ արտակ ցնցամ։ Կողքի քարակուսի գնա, ասում եմ տորտ։ Արտակ էս ինչ ես արել։ Ես չի փայմեն մոռացել եի, իսկ դու բաց սրամ են փոքր քարակուսի գնա կողքի մը։ Փոքր քարակուսի բացում ես եւ։ Բացում եմ, տեսնում թուղթ ա մեջը։ Թուղթը բացում եմ, տեսնում մեքենայի նկար։ Ասում եմ, սա ի՞նչ է։ Բաքու մեքենան է։ Ուրեմն Նաբոլյան քաղաքում տենց գորոց դեռ չէր հնչես այդ քիչը։ Եթե որ դենց Ահ! Ո՞նց կգորամ, ո՞նց թե մեքենան ասեց շատ մի գորա դեռ չի հասել տեղ։ Այո, աշունը, անձրև, ստվեժներն անձև, դողում են դանդաղ, պաղ, միապաղաղ, Սերգեյ ու Սերգեյ։ Սիրտը ստանջում է ինչ որ անուրախ անհանգստություն։ Սպասիր, լսիր, ես չեմ կամենում անցած լույսերից տարապել։ Ես մի բան ասեմ։ Նայիր, ախ, նայիր, Յոժավալի հաղորդումն է եթերում կրկին։ Գիտես, չէ, ես ուղղակի զարմացել եմ քո այդ տաղանդի վրա, ասենք մացյան ողբերգության է կարա ծեր սաղացի, աստվա ջան։ Չոր սովորել եմ, որ այս ենց պահերի պետ գա ասեմ, տեսակ ոնց պետք է կավ Տերյան է այսօր Յոժավարի հաղորդ։ Ես զարմանում եմ, որ դու որպես տնարար կին չես հարցնում, լավ ես քան անում ես քան ուտելու ենք։ Միանշանակ, բայց քան օպերատոր կա, մեր մեջքին կանգնած, դրամատիկում։ Մեր մեջքին կազմից դուրս ես ասեմ, սա ամենահամով հաղորդումն է, ամեն հաղորդումը։ Սպասում եմ արդեն ժալ ենք դժում, հաց ենք ուտում մի լա։ Սովքը երկենք, կպարենք, կարտասենք, ինչ հնարավոր է կանենք։ Այո։ Դուք էլ եթե հնարավոր է վաշանորդագրվեք, սրտիկեք, լայքեք, տարածեք, թող շատերը տեսնեն, իմանան, թե կուզ բամբասեն, բայց իմանան, որ սենց վան կա աշխարհում։ Այո, այո։Ռոզ եմ տեսնում ես այստեղ, Ռոզվայն, դոր։ Դուր, հենց դուր, չէ, չէ, դուր չի։ Դուր։ Դուրը, դուր, հայրը, դուր, այո։ Դուրը, դուրը բացի։ Դուրը բացի։ Դուրը բացի, բան, բացի վրա դանակը։ Դռները բացեք, դռները բացեք, գինին է գալիս։ Գինին է գալիս։ Բանը ուրա։ Դուր գինին է բացեք եւ կբացվի։ Հիմա դանակն ենք փնտրում։ Ո՞, չէ։ Ահան։ Սիրուն։ Սիրուն շտոպը, ո՞նց մարդու կլինի, չէ։ Սիրուն, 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 ինչու մոտ էր ծար, սրտիս գախնիկը, ինչու իմացար, երկոր ձենի խաղար, երկոր ձենց խալ մտար, միան մեր սիրով, ես կեզ սիրեցի, La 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 Բայցանի նա Արա, դի՞ չա ես լուղինանի նա, ու թո ակրավելնես, յա Սպաս, ապրես, ապրես, անալի ճան Որ մի կինն ես որ Օ, բլա, սարարա, պատճան Բալե, նարա Տակ Անալի ճան, ար Ինչ են կանում? Նախ Ես դուրը, որ խմում ենք, թող բերի բոլոր ընտանիքներին խաղաղություն, հորմոնիա։ Ի վերջո արդեն նոր տարի ամոտ է, չէ՞։ Սեր։ Առողջություն, որը վերջի երկու տարի։ Եթե կարող եք մի մարդու հետ ամբողջ կյանքով ապրեք, շատ լավ։ Եթե չեք կարող ապրեք, այդ էլ մի բան չի, մի ապրեք, օհ, կարող եք կրակնեք ընկեք քեզ բան, օ, մատաղ են արել, չէ, բայց առանց կարող եք, մալադեց, մալադեց, անհայտ Առողջ լինեք, ժողովուրդ ամենակարևորը։ Ընտանիքիդ կենացը։ Ապրես։ Բալիկներիդ կենացը։ Բոլոր բալիկների կենացը։ Ամուսնուդ կենացը։ Էլ վալա որ սրան դիմանում ա։ Չէ, ես ինձ շատ սիրում եմ։ Հասկացանք։ Ոխայ։ Բան չի փոխվել այս 10 տարվա մեջ։ Հիմքը պետք է ասես շուի։ Բայց իրոք աննկարագրելի համով է, ես ճիշտ արեցի որ ընտրեցի։ Լավ, ես անցնեմ կրակի անայր։ Կրակը վառի։ Դու երկի բարի եւ ուրախացի մինչեւ այս ամեն ինչը։
դու դες մեկ-մեկ տխուր երկեր ես գրում, շատ ռոմանտիկ, ցենց զգացմունքային, ընտանիքի մասին, խարույկի շուրջ, խնդրում եթե կարելի է լավ երկացանքից մի բան։ Ինչ սիրով։ Երևան մորը, ես հիշում եմ, քո հարազատ մորը, երբ քրքրում եմ, քո Facebook-ն ու mail-ը, իսկ ես հիշում եմ, քո տիրոջ mail-ը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, երբ ասում եմ, որ հինեի միակ շորը, ես հիշում եմ, ոչ միայն քո մորը, երբ ասում եմ, չի սազում քեզ բեղը, իսկ ես հիշում եմ քո ամբողջ ցեղը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, ես խնդրում եմ ինձ միջայնացրու, ես դու տուալետի կրիշկան մեկ-մեկ բարձրացրու, դեկներես, ես էլ սնայպեր չեմ, հերիքով բոլեղով քո տեղը մաչեմ, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, ինձ հետաքրքիր է, ինչ է կլուբն ու փաբը, ավելահարթուք արա ու քարակի մսի քափը, քեզ հետաքրում է միայն իմ աշխատավարձի չափը, իսկ դու լցնում ես ինձ վրա ամբողջ տանշան լափը, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, Արդեն ժամանակն եկավ։ Հայ, ես ինքնքիս մեջ սենց բան չեմ արել, սենց համար նորություն ա դարձած։ Ես չէ, մենք ամեն նոր սենց խորովածներ ենք։ Բայց ես դրան այս սենց։ Ես դումես կատուներս ոնց են գալիս դե նստում։ Հա, կենթանական միջավայրում ենք լիակատար։ Լրի, անասունների մեջ ենք ապրում, անայի ջան, տես ա, ինձ ա։ Այդպես։ Ես ճիշտ եմ դրել։ Շատ։ Լսիր։ Այո։ Պատմություն ուներ եք ամպոտի մասին։ Ուզում ես բոլորին պատմեմ ես էլ։ Լավ, դե քանի որ բանացորից։ Ես միլիոն անգամ ասել եմ, գրաստեմ դա պանը սա թեմայով, բայց դա չի լեզվի։ Մի օր երևի կուտակվի, կհավաքվի, կպատմեմ, բայց ասեմ ամպոտի պատմությունը։ Ուրեմն ամուսին ես դե իրավաբան ա, գնացել ա աշխատանքի, լուրջ գործի ա, խորհրդակցության ա, իսկ ես բանացորում, երբ որ փոքր ժամանակ կամպոտ էր մաման փակում, մենք իրավունք չունեինք այդ կամպոտը առանց հարցնելու բացենք։ 90-ական տիպ, յուղ գոնչ է, ինչ պետք է։ Կամպոտներ նենց բաներ, որ մենակ հյուրերի դեպքում էինք բացում, որտեղ դե քիչ էր ու ինքը քաղցր բաներ, համով բաներ, ու քրերս ինձ միշտ որպես փոքր երեխա ասում էին, ան կգնաս մամային ասես կամպոտը կծածկի բաց։ Չէ, ես այդ բացիչն եմ, մամ ջան, կարանք կամպոտը բացենք։ Մաման էր, որ լավ, բացեք։ Հիմա ամուսնացել եմ, արդեն տենց ամեն ինչ լավ է, տանը կամպոտ կա։ Իսկ ես ուր մայրիկիս պատրաստած, ավտակը գործի զանգում ասում եմ արդեն, որ հա, նասա ինչ այլ։ Խորտակցանա, չէ մարդակ։ Լուրջ պատկերացնում ես։ Ասում եմ արդ, կարամ կամպոտը բացեմ։ Ասում եմ ինչ, ասում եմ կամպոտը կարամ բացեմ։ Ասում եմ տանը բացի չկա։ Այսինքն կարաս, ասում եմ չէ, կարելի ա բացե, կարելի ա բացե, կարելի ա բեկապ ուտում, ասում այդ գժվեր կոմպոտն ամեն համար բացի, տեղից բաց այտեցի, որ մանկությունից եկած տենց խնդիր ա, ու մի դրվագ է պատմեմ, ուրեմն քույրս բժշկական համալսարանում էր սովորում, ու ինձ տվել էին ընդամենը 40 դրամ,
որ պետք է մետրոյի ժետոն առնեի, ժամանակ 40 դրամ էր։ Հասնեի երիտասարդական, իջնեի քույրս կդիմավորեր, որ ուսանողական գարնանը։ Մասնակցեմ, ես Երևանից ընդհանրապես տեղյակ չեմ, Վանաձորից նոր եմ եկել, տարածքները չեմ պատկերացնում։ Իրովականից նոր եմ եկել, մետրոյից նոր եմ օգտվում, մի խոսքով այդ ժետոնը առա, քցեցի վախեցած փախան։ Ես հանատրի վախում եմ, չէ՞ բանից։ Նստեցի այդ գնացքը ու շալիջ լսում եմ, թե երբ հասնելու երիտասարդը, ինձ ասել էին, որ ես ձենով կասեմ, երիտասարդական։ Մի խոսքով լսեցի երիտասարդական, առա իջա, դուրս եկա այդ ամբողջությամբ մետրոյի միջից, հիշացնեմ, փող չկա, հեռախոս չկա, Երևան չեմ ճանաչում։ Ու սենց սպասում եմ քրոջից, չկա, 1-2 չկա, շուռ եկա, տեսնեմ այդ գրածը Մարշալ Բաղրամյան։ Այդ չէ երիտասարդական ասելա, հաջորդ կայարանը, ասենք թե ես տենց բան։ Հիմա ասի ի՞նչ անեմ, գումարը չկա մոտս։ Եղած աղջիկա, ի՞նչ անես հետա։ Որ պիտի գնամ երիտասարդական, մոտեցա այն կանանց, ովքեր վաճառում են ժետոնները, ասացի բարևձեց, սենց բարևձեց, ոցի կներ եք էլի ձեր մետրոյի մագնիտոֆոնում ընցր սխալ էր ասել, ու ես լսեցի թե երիտասարդական նա, բայց Մարշալ Բաղրամյան նա, իմա մոտ ես ոչ ժետոն կա, ոչ փող կա, որ ես կարամ գնամ երիտասարդական, որ կուրս ինձ դիմավորի։ Սենց հարեց, վա, ես բոմժեժն ինչ ասես չեն հորինի, որ ես մետրոյով անցնեն, արի, արի, բաց եմ, ու այդ դուրը բաց ասեց գնա։ Հիշեցնեմ, ես այդ բոմժն եմ, աղջիկ, սիրելիքին, հիշում եք ինձ։ Մի խոսքով մեծացանք, անցավ, այդ ցավն էլ անցավ։ Արդեն ժետոն ինքնուրույն ենք, արդեն ժետոն կարում ենք, առնենք, շխատում ենք, նայ ոնց է կարմրում, արի մի հատ հիշենք, էլի, այսպես ասած, ռեցեպտը։ Ինչ լավ է, որ հավի սիրտը շուտ է։ Հա, հավի սիրտը շուտ է առնում, համենայ, ուրեմն հիշում ենք, հավի սիրտ, մայոնեզ, մեջը սխտոր, մանան մեխ, այսինքն նույն ինքը գարչիցան։ Գարչիցան, բայց շատ չէ, մի քիչ, նավկուս։ Նավկուս, հա, սոյայի սոուս էլի շատ չէ, աղ պղպեղ համեմ էլ, դե աղ ավելի քիչ սոյայում կա, աղ, կիտրոնի հյութ, գոնե կես կիտրոն։ Լավ լիմոնը ճմռում ես մեջը ու խառնում ես, թողնում ես մոտավորապես մի ժամ 40 րոպե մնում է, այսպես տեսք ես ստանում շատ հետաքրքիր, հա, ի դեպ, այս սոուսը որ մնում է, ժողովուրդ ջան, ահա, տեսեք, սա կարելի է այսպես, այսպես քսում ես, անայի, այսպես, այո, բա որ կարմրում է, չէ՞, հետո տես։ Սիրուն է, ես եմ միակ։ Չէ, իե, այս բոմժեն ինչ ասես, չեն հայ։ Դուրը դուրը բացում, այսպես ասած, մանգալի մոտ, առաջին անգամ կյանքում, կնոջ հետ, աղջկա, գեղեցկու հետ ես խմում եմ։ Ներփագեղ սրտերը։ Ներփագեղ սրտերը, սակայն Վալենտինի օրով խորովել սրտերը հետ խմել։ Կկրկնենք այս հաղորդումը։ Մեր կենացանային ջան։ Օհայ, տակաս ինչ համով։ Սա Արլյամ ուղեցած ֆիրմանա, ունի օղին, մեղր, գինիներ, չիր, միրգ, գրեթե ամեն ինչ, հա՞։ Մեջնա, տեղական։ Ուրեմն այդ ընկերությունների կողմից քեզ նվեր ենք տանում։ Ես այսօր նվեր եմ տանում։ 100%, 100%, մի հատ հաց։ Շատ ուրախացա, մեծ ընտանիք ենք։ Ախրացնում ես, Անայի ջան, հյուրին կանչում ենք, ուտում ենք, խմում ենք, նվերները տալին, ճամփում, լավ չի։ Շատ լավ։ Բահը հասավ, Անայի ջան։ Քաշի, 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 այ զոջա։ Լավ չէ։ Բայց ինչ սիրուն է ամեն ինչ։ Ու հեշտ է։ Կատուն էլի եկավ քերջմենը, ասել է կարելա։ Փոքրիկ սրտիկները հուշում են սրտիկել։ Մենք սա կարանք ենք, մինչև սա ասել ավեսեքը հանեն։ Բայց ես էլ ավոնց որ աղել։ Ամեն ինչն էլ աղել է, հետո կիսահումն էլ է հետաքրքիր։ Ոնց աստեիքի ժամանակ ասում են, չէ, մեծյում, արյունով։ Ռոմանտիկ սեան, Անայ ջան, ես թաց լավաշը դու էր, ուզում վերցրում, հա, ես քո գինին էր, եթե չեմ սխալվում, չէ, ես էլ իմն էր, դե արի, ես օրվա համար, ես պահի համար, նրան շատ համով, ժողովուրդ ջան, երգե վերջում է ատե,
ռեցեպտը կասենք, բաղադրատոմսը, պատրաստեք, իդեպ ուղարկեք, շատ պատրաստվում, սրտիկելուց հետո YouTube-ում կարող եք ուղարկել ձեր տարբերակները, անձամբ Սերգեյ Դանելյանը կնայի, կողջնի ու կտեղադրի ստորի բաժնում, ակտիվ եղեք, էլի, ամենջան, մեր կենացը դուր, այսպես ասած, գիլիով, դուր չենք ճողնի, ճիշտ բաներ ենք ասում, գնացինք, թաց լավաշով, ահու թողով, Կատուր է, կատուր է, նել է, նաբար կտաս անայն, այն վերջ, բայց վերջից առաջ, անայիտ է կարող է ինքը ընտրել նվերները, նվերները թավակին։ Ապա, սրա մեջ պետք է նվեր հավակենք, դե նա խամուսնու սողի։ Հա, այդ, ընտրել։ Որ գնամ արդարացված լինի էլ բացակայությունս, սենց կմտնեմ։ Ինչ պակ դուր ունի ամուսին, սաղ բացվեն։ Կբացվի։ Հմացրով։ Դուրները որ կբացվեն։ Դե գինի ինձ համար, ոնց է չինի սպիտակ կամ օրանշ կամ կարմիր ինչ ունեք։ Երկ Ինչ հրաշ կողորդում է։ Դես արլիա մեղր, այո, շատ տավոլով, սալով են որը բան ենք արել, պաց հացով կարակով ուանք ենք։ Բնական բայրի ծաղիքների մեղր։ Այո։ Հել ինչ ենք վերցում, նոր տարյա չիր կարելի Արլիան չիր, հետարքի լավ դու պիտների մեջ։ Շատ չիրուն այս տղումեն ինչ։ Եկել դե եթե խնձոր կտաս խնձոր։ Խնձոր կտա մեծ ընտանիք, հետ կվելցեք, սետքի վեջ լսնեց կտան ես Անայի ջան մի քանի կիլո։ Նա ես շատ չիրուն ա, ուզմ Իսկ որը վերցնեմ, այստեղ կա խնձո, թե դրա ստրոններին չի մաս են մտացում, չգիտե։ Apple, տեղ չի անում, բայց կապ չունի, թե դու գիտեմ։ Ոկան ջեբը դնես, ցավը տանեմ, հա, դիր, օրմացիկ պապիս, որ գնում էր խանութ, ուրեմն երբ որ արդեն սետկի մեջ տեղ չէ, այն ժամանակ սետկի էին տանում մետները։ Սա ես կտեղավոր է մեջ մի անում։ Ցելոֆան բան չկար, այն մնացածը լսում էր ջեբերը, գալիս էր դու մածուլը, կարակը, բան, տեղ։ Մարդու մտքին տեղրին։ Այո, այո։ Ամեն ինչ տեղավորվեց։ Վերջին մի տուփիկը պատրաստա։ Մի տուփիկը պատրաստա, խնձորը։ Շնորհակալ եմ, վերջ։ Հաջող։